Համեցեք։ Բայց օրինակ հենց դուք Նիկոլ Փաշինյանի հեռանալու և կառավարական ամառանոցը լքելու մասին հրաժեշտի տեսանյութում անձամբ չէիք բացառել, որ կարող է ձեր նկատմամբ քրեական հետապնդում հարուցվել, հղում անելով Հակաօպոզիցիոն կոմիտեի ղեկավար Արթուր Նահապետյանի Ազգային ժողովում լրագրողների հետ հարցուպատասխանին։ Այդ դեպքում սա ինչպես կմեկնաբանեք, խոսքը ինչի մասին է։ Ես ձեզ հորդորում եմ մի քիչ ավելի վերլուծական էլեմենտ աշխատանքի մեջ ավելացնել։ Իմ նշված տեսանյութի մեջ ես հղում եմ անում ձեր նշած անձնավորությանը, ձեր մասով վերլուծական էլեմենտը ավելացնելու պարագայում դուք կթերթեիք 2 օր առաջվա նրա հարց ու պատասխանը լրագրողի հետ, որտեղ հարց է հնչում, հնարավոր է, որ գործ հարուցվի, և այդ հարցը մնում է անպատասխան, ինչից ենթադրում է, որ հնարավոր է։ Եվ իմ հղումը բացառապես ոչ թե ես անձամբ այդպիսի կարծիք եմ հայտնում, այլ տեղի է ունեցել փաստ, հնչել է հարց, հետևել է պատասխան, որը տալիս է մեկնաբանության նման հնարավորություն։ Բայց մեկը մյուսին չի բացառում, եթե դուք այդպիսի հայտարարություն եք անում, ես ի դեպ լսել եմ պարոն Նահապետյանի Ծիծեռնակաբերդում լրագրողների հարցերին պատասխան, թե նա ինչ է ասել, բայց դուք այդ Դուք սխալ, հիմա սխալ հայտարարություն եք մեջ բերում։ Իմ ասածը դրա մասին չէր։ Բայց մեկը մյուսին չի բացառում, տիկին Հակոբյան, այսինքն դուք այդ ժամանակ ինչ եք նկատի ունեցել, այսինքն Նկատի եմ ունեցել, որ հարց է հնչել, հնարավոր է արդյոք, որ գործ հարուցվի, ուսումնասիրություններ տեղի ունենան Իմ քայլը հիմնադրամին դեմ, և այո, պատասխանից ենթադրել է, որ հնարավոր է։ Այդտեղ իմ դերը ո՞րն է։ Մտավախություն եք ունեցել ինչ-որ։ Ընդամենը հղում եմ արել։ Հղում եմ արել հանրահայտ փաստին։